Ուխտեցի մնալ հայրենիքում, աշխատել, տքնել, մեր ժողովրդի հանճարի չնաշխարիկ բեկորները փլատակներու և գերեզմանական տխուր հողակույտերուն տակ են ազատել և ցույց տալ ամբողջ գիտական աշխարին։ Թորոս Թորամանյանը ծնվել է 1864 թվականին Արևմտյան Հայաստանի Շապին Գարահիսարում, հողագործի ընտանիքում։ Ծնողներից զրկվել է շատ վաղ տարիքում, հարազատները նկատելով պատանու ունակությունները ամեն ինչ անում են, որ կարողանա ուսումը շարունակել։ 1884 թվականին մեկնում է Կոստանդնուպոլիս, բայց 4 տարի անց է միայն հաջողվում ընդունվել Պոլսի կայսերական գեղարվեստի ճեմարանի ճարտարապետության բաժին։ Ավարտելուց հետո մեկնում է Բուլղարիա, քանի որ հայրենիքում արդեն սկսվել էին հայերի նկատմամբ հալածանքները, որոշում է ճանապարհորդել Եվրոպայում, օտարության մեջ իրականացնել մտահղացումները։ Շատ կարճ ժամանակում հեղինակություն է ձեռք բերում։ Ապրելով և ստեղծագործելով հիմնականում Վարնայում, բազմաթիվ շենքեր է նախագծում և կառուցում։ Վաստակած գումարով կարողանում է ճամփորդել Եգիպտոսում, Հունաստանում, Սիրիայում, Ֆրանսիայում։ Այս ճանապարհորդությունները օգնում են մոտիկից տեսնել ճարտարապետական լավագույն կոթողները, ծանոթանալ համաշխարհային ավանդույթներին։ Թորամանյանը 1903 թվականին առաջին անգամ գալիս է Հայաստան, տեսնում հայկական ճարտարապետության գլուխգործոցը, Անին, և հասկանում է, որ մշակույթի այս շերտը անհայտ է Եվրոպային, որոշում է հաստատվել հայրենիքում, զբաղվել հայկական հուշարձանների ուսումնասիրությամբ։ Աշխատանքը սկսում է Անիից, որտեղ իր արշավախմբով պեղումներ էր կատարում Նիկողայոս Մառը։ Այստեղ Թորամանյանը ուսումնասիրում ու չափագրում է տասնյակ եկեղեցիներ, պարիսպներ, հյուրատներ, կամուրջներ։ Նա գիտական աշխարհի համար վերակենդանացնում է Բագրատունյաց հզոր մայրաքաղաքը։ Անին հայկական գեղարվեստական ոճերի շտեմարան է, գրում է Թորամանյանը։ Իրենից առաջ կորած գիտությունների և պատմության առեղծվածներ լուծելու բանալի։ Ամիսներ շարունակ Թորամանյանն ապրում է առանց նյութական որևէ օժանդակության, աշխատում է, անտեսելով ամեն մի դժվարություն։ Օրերով քաղցած էր մնում, ապրում էր անձրևաջրերով լցված սենյակում, որպես ականատես վկայում էր Մառը։ Չնայած մենակությանը, սոցիալական ծանր պայմաններին, Թորամանյանին հաջողվում է գիտական հարուստ նյութ հավաքել։ Տասնյակ չափագրումներ, լուսանկարներ ու գծագրեր հենց նրա շնորհիվ են պահպանվել։ ։ 1904 թվականին մտերիմների հորդորով Թորամանյանը տեղափոխվում է Էջմիածին, միանում Զվարթնոցի տաճարի պեղումներին։ Նա մանրազնին ուսումնասիրում է կառույցի ամեն մի բեկոր ու նախշ, կազմում հատակագիծը։ Որոշ ժամանակ անց մուրջ ամսագրում տպագրվում է Զվարթնոցի մասին իր առաջին գիտական հոդվածը։ Ժամանակակիցներն այն թերահավատությամբ են ընդունում, բուրըն վեճեր են սկիզբ առնում։ Գիտնականների և հոգևորականների մի մասը հերքում է տաճարի եռահարկ լինելու Թորամանյանի պնդումները, կասկածի տակ է դրվում ճարտարապետի հեղինակությունը։ Նիկողայոս Մառը, անտեսելով ստեղծված իրավիճակը, Թորամանյանին ընդգրկում է Անիի հնագիտական արշավախմբի կազմում։ 1906 թվականին պեղումների ընթացքում հայտնաբերվում է 11-րդ դարում կառուցված Սուրբ Գրիգոր եկեղեցու երաստիճան մանրակերտը։ Սա գիտնականի վերջնական հաղթանակն էր։ Հայտնաբերված նոր փաստերը հաստատում էին նախկինում Թորամանյանի արած բոլոր դիտարկումները։ Նա շարունակում է գիտական միտքը հարստացնել նոր ուսումնասիրություններով, երբևէ չհրատարակված նյութերով։ Դրանք պարբերաբար լույս են տեսնում միջազգային մամուլում, քննարկման նյութ դառնում օտարազգի մասնագետների համար։ Թորամանյանի գիտական հրապարակումներով հետաքրքրված էր հատկապես արվեստաբան Ստրժիգովսկին։ Համատեղ գիրք հրատարակելու համար Թորամանյանն իր հավաքագրած նյութերի զգալի մասը ուղարկում է Վիեննա, սակայն սկսվում է առաջին աշխարհամարտը և գիտնականների կապը ընդհատվում է։
Տարիներ անց Ստրժիգովսկին, օգտագործելով Թորամանյանի նյութերը, հայերի ճարտարապետությունն ու Եվրոպան վերնագրով երկաթորյակ է հրատարակում։ Թորամանյանն իր եզակի նյութերը կարողանում է հետ ստանալ 15 տարի անց միայն, այն էլ մասամբ։ Աշխատանքների մի զգալի մասն էլ կորչում է Ալեքսանդրապոլից Ղարաքիլիսա գաղթի ճանապարհին։ Ճարտարապետը ծանր է տանում զրկանքներով և դժվարին պայմաններում հավաքած նյութերի կորուստը, բայց շարունակում է իր գիտական ուսումնասիրությունները, նոր բացահայտումներ է անում։ Էջմիածնի տաճարը, Զվարթնոցի եկեղեցին, շինանյութերն ու նրանց գործածության կերպը Հին Հայաստանում, Գեղարդաձորում կատարած սպեղումների տեղեկագիրը, Տեկորի տաճարը։ Այս և բազմաթիվ այլ հոդվածներով ու գրքերով Թորամանյանը գիտական հիմքի վրա է դնում հայ ճարտարապետության միտքը։ Նրա շնորհիվ Եվրոպայում սկսում է շրջանառվել հայկական ճարտարապետություն հասկացությունը, որպես կատարելապես ինքնուրույն միավոր։ Թորամանյանն առաջիններից մեկն էր նաև, որ դասակարգում ու բնութագրում է հայկական ճարտարապետության զարգացման շրջափուլերը։ Դրանք հետագայում հեղինակը ամփոփում է նյութեր հայ ճարտարապետության պատմության մեծածավալ աշխատության մեջ։ Սակավախոս էր, չէր սիրում ավելորդաբանություն, զվարճախոս էր, եթե խոսակիցը իրեն սրտամոտ մարդ էր։ Հուշերում հորն այսպես է բնութագրում Նազիկ Թորամանյանը։ Դուստրը պատմում է նաև, որ բծախնդիր մարդ էր, մեծ ուշադրություն էր դարձնում մաքրությանը, չէր հանդուրժում, երբ գրքերում որևէ նշում էին անում։ Թորամանյանն ընտանեկան գործերին չէր խառնվում, կենցաղային բոլոր հարցերը լուծում էր կինը։ Խորհրդային կարգերի հաստատումից հետո Թորամանյանը նշանակվում է Հնությունների պահպանության կոմիտեի անդամ, որպես ճարտարապետության բաժնի վարիչ աշխատում է Հայաստանի պատմության թանգարանում, դասախոսում Երևանի պետական համալսարանում, ղեկավարում տարբեր արշավախմբեր։ Անվանի ճարտարապետը իր մահկանացուն կնքում է 1934 թվականին Երևանում, երբ գիտական աշխարհը նշում էր նրա գործունեության 30-ամյակը։ Եթե ճարտարապետությունը քարացած երաժշտություն է, գրել է Ավետիք Իսահակյանը, ապա Թորոս ճարտարապետը այդ քարացածը վերածել է կենդանի երգի, նա մեր հոյակապ ավերակների և հուշարձանների նույնքան հոյակապ երգիչն է։